Դժվար ու գուցե անգամ պատեհ չէ մի արժեքորեն գնահատել 2019 թվականի ծրագրի կատարման ընթացքը, քանի որ ամենատարբեր ոլորտներում կառավարությունն ունեցել է ինչպես էական սկզբունքային հաջողություններ և ձեռքբերումներ, այնպես էլ ձախողումներ։ Վերջին օրերի միայն զարգացումները բավարար են, որ փաստվի, որ իրավապահ համակարգում կատարված փոփոխությունները անբավարար են, եթե չասենք թերի, երբեմն փնթի աշխատանքի արդյունք։ Տպավորություն է, որ մենք գործ ունենք ոստիկանության և ազգային անվտանգության մարմինների որոշ շրջանակների կողմից պետականության, պետության դեմ կազմակերպված դիմադրության կամ սաբոտաժի հետ։ Անցած տարվա ընթացքում, սակայն, ամենամեծ ծախողումը ուժային առանցքային կառույցների, պարոն վարչապետ, ձեր երկու նշանակումներն են, հեղափոխության առաջին ոստիկանապետը, որը այսօր ռուսահայ օլիգարխի թիկնապահն է կամ թիկնապահների այդ խմբի ղեկավարն է և ազգային անվտանգության ծառայության տնօրենի նշանակումը, որի մասին չեմ էլ ուզում նույնիսկ խոսել։ Դուք, պարոն վարչապետ, նախկինում քանիցս նշել եք, որ Հայաստանում օլիգարխիան ջախջախված է։ Պիտի չհամաձայնեմ ձեզ հետ, որովհետև մեր պետության թե տնտեսական, թե քաղաքական և թե հատկապես ազգային անվտանգության խնդիրները հեղափոխությունից 2 տարի անց էլ մնում է օլիգարխիան և դրա կազմաքանդումը։ Հայաստանում կա օլիգարխիա, որը շարունակում է խոշոր բիզնես արտոնություններ ստանալ, Հայաստանում կա լայն իմաստով օլիգարխիա, որը շարունակում է պահպանել տնտեսական ակտիվի մեծ մասը և շարունակում է պահպանել երբեմն չափավոր, երբեմն անսահման ազդեցությունը իշխանության տարբեր ճյուղերի վրա, այդ թվում դատական, իրավապահ, չխոսենք մամուլի և այլ ոլորտների մասին։ Այս իրավիճակը բացի սուբյեկտիվ անձերով պայմանավորված պատճառներից ունի նաև խորքային համակարգային պատճառներ։ Դուք, պարոն վարչապետ, վերջերս ձեր ելույթներից մեկում ասում էիք, որ խոսում էիք Սերժի կադրերից, Սերժի մնացորդներից, նկատի ունենալով առավելապես պետական կառավարման համակարգում մնացած նախկին կադրերին, անհատներին։ Բայց այդ աղմուկի մեջ մենք մոռանում ենք, որ երկիրը դեռևս շարունակում է ապրել նույն Սերժի մնացորդ կառուցակարգերով, իրավապահ մարմիններով, դատական համակարգով և առաջին հերթին նախկին սահմանադրությամբ, որը մեր արատների մեծ մասի հիմքն է։ Եղած տեղեկատվությունը հուշում է, որ առաջիկա առնվազն 1-2 տարիներին դեռ ապրելու ենք այդ սահմանադրությամբ, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Իսկ հետևանքներից ամենացայտունը սահմանադրական դատարանի գործող կազմն է, իսկ սահմանադրական դատարանի ճգնաժամը համակարգաստեղծ է, դրանից բխում են նաև դատական համակարգում առկա խայտառակ վիճակը, իսկ դատական համակարգում մենք ունենք նախկին իշխանություններին և ոլիգարխներին կամակատար դատավորներ, որոնք ուղղակի խոչընդոտում են մեր երկրում օրինականության և իրավականության հաստատմանը։